Տարիներ առաջ ամբողջ համացանցը ողողվեց այն դուրով, որ դերասան Ալեքսանդր Պապասյանն ու սննդապան Լիլիթ Բասյանը ամուսնալուծվել են։ Բաժանությունից ստևական ժամանակ հետո հայտնի դարձավ, որ Լիլիթի կյանքում տղամարդ մարդ կա։ Նա այս մասին հայտնեց իր ինստագրամյան հարթակում։ Այնուհետև սննդաբանը շատ հաճախ սկսեց հրապարակումներ անել սիրելիի հետ, սակայն ցույց չէր տալիս նրա դեմքը։ Դրան հաջորդեցին ինստագրամյան հարց ու պատասխանները, որի ժամանակ Լիլիթը խոսում էր ընտրյալի մասին, նշելով, որ վերջինիս հետ հասկացել է, որն է երջանկությունը, աջակցությունը, նաև հայտնել է, որ մինչև 2023 թվականը պատրաստվում են ամուսնանալ, և որ ամենակարևորն է շատ երեխաներ ունենալու ցանկություն ուներ։ Լիլիթը նշել էր, որ ընտրյալի ընտանիքի հետ նույնպես շատ ջերմ հարաբերություններ ունի, ինչը չի եղել նախկին ամուսնության ժամանակ։ Օրերս, սակայն, Լիլիթն ակնարկել է, որ բաժանվել է սիրելիից։ Նա նախ ինստագրամյան հարթակում հերքել էր հնարավոր ամուսնությունը, ապա հետևորդներից մեկն էլ, ով կարծիք էր հայտնել, որ նա տխուր աչքեր ունի և հարցրել էր, նրա սիրտը զբաղված է, թե ոչ, Լիլիթը պատասխանել է, որ իր սիրտը զբաղված է միայն իր որդով։ Այն մեկնաբանությունը Լիլիթը չի արել։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։